Hello everyone, welcome back to my channel, and today we are going to freeze some vegetables together. To be honest, I'm not good at cooking and I don't like cooking, but in the same time this video is something like a motivation for me to freeze them. So let's get started. Եփել, եփել, to cook. Թխել, թխել, to bake. Շոգ է խաշել, շոգ է խաշել, to steam. Տապակել, տապակել, to fry. Խորովել, խորովել, to grill. Բովել, բովել, to roast. Եռացնել, եռացնել, to boil. Կտրել, կտրտել, կտրատել, to cut. Քերել, քերել, to grate. Աղալ, աղալ, to grind. Հունցել, հունցել, to knead. Տրորել, տրորել, to mash. Կլպել, կլպել, to peel. Քամել, քամել, to squeeze. Ավելացնել, ավելացնել, to add. Լցնել, լցնել, to pour. Չափել, չափել, to measure. Համտեսել, համտեսել, to taste. Հալվել, հալվել, to melt. Հարել, հարել, to whisk. Մաղել, մաղել, to sift. Now it's your turn. Հիմա քո հերթն է. Եփել, թխել, շոգ է խաշել, տապակել, խորովել, եռացնել, կտրել, կտրտել, կտրատել, քերել, աղալ, հունցել, տրորել,
կլպել քամել ավելացնել լցնել չափել համտեսել հալվել մաղել հարել If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն և բաժանորդագրվել իմ ալիքին։